Հետաքննությունների Դաշնային բյուրոյում շաբաթ օրը էլեկտրոնային նամակների շուրջ Քլինթոնի քննարկումները կամավոր էին։ Քլինթոնը բազմիցս ասել է, որ եթե կարողանար հետ վերադառնալ, ապա ուրիշ կերպ կվարվեր։ Նրա խոսքերով ինքը գիտի, որ մարդիկ մտահոգված են։ Հանրապետականների նրա հավանական հակառակորդ Դոնալդ Թրամփը Թվիթերի իր էջում գրել էր. «Անհնար է, որ հետաքննությունների Դաշնային բյուրոն նրա դեմ քրեական մեղադրանք ներկայացնելու առաջարկ չանի. Այնինչ նա արել է, սխալ է եղել»։ Սակայն Քլինթոնի համախոհները, ինչպես սենատոր Շերոդ Բրաունը, այլ կարծիք ունեն։ Մեղադրական եզրակացություն չի լինի, ինչը նշանակում է, որ նա արել է այն, ինչը արել են բազմաթիվ այլ պետքարտուղարներ։ Հետաքննությունների Դաշնային բյուրոյում Քլինթոնի հետ անցկացրած հարցազրույցից առաջ հանդիպել էին էլեկտրոնային նամակների հետաքննության գործով պատասխանատու գլխավոր դատախազ Լորետա Լինչը և Հիլարի Քլինթոնի ամուսին նախկին նախագահ Բիլ Քլինթոնը։ Լորետա Լինչը ասել է, թե անշուշտ իր հանդիպումը Բիլ Քլինթոնի հետ մտահոգությունների պատճառ է դարձել և մի շարք հարցեր վերհանել, և որ նա միանշանակ դա կրկին չեր անի։ Վաշինգտոնում ընդունված օրենք է, որ խելամիտ պաշտոնյաները խուսափում են նույնիսկ չնչին անպատշաճ դրվագներից։ Թրամփն ու հանրապետականները պնդում են, որ այս հանդիպումը ապացուցում է, որ Օբամայի արդարադատության նախարարությունը չի կարող արդար հետաքննություն անցկացնել մեկի նկատմամբ, ում նախագահը ընտրություններում իր աջակցությունն է հայտնել։ Սակայն Սպիտակ տունը պնդում է, որ իրենք այս հարցում որևէ միջամտություն չեն ցուցաբերում, և համոզված են, որ այս հետաքննությունը մյուսներից ոչնչով չի տարբերվի։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։